Այսօրվա տիրող իրավիճակը սա ոչ միայն իմ կարծիքն է, սա վանաձորցիների ճնշող մեծամասնության կարծիքն է, որ վարչապետի աթոռին նստած անձը իր վարչախմբի հետ միասին փորձում է գողանալ վանաձորցու քվեն։ Եվ այս ուժին սպասարկում է այս ուժի կամակատար հանդիսացող լուսավոր Հայաստանը, օգնում է այս քվեն գողանալու գործում։ Կրկնում եմ, սա վանաձորցիների ճնշող մեծամասնության կարծիքն է։ Հիմա կարող են ինձ հակադարձել, ասեն այդպես չի, դե եթե այդպես չի, բերեք բոլորս, վայր դնենք մեր մանդատները, բոլոր ուժերը, գնանք նոր ընտրության ու համոզվենք, վանաձորցին ում է տեսնում քաղաքապետ և ում է բացառում։ Մենք դրանում վստահ ենք, եթե կպեն մյուս ուժերը դրան վստահ են, հենց հիմա կոչ եմ անում, բերեք վայր դնենք մանդատները ու հասկանանք վանաձորցին ում ա ուզում, ինչ ա ուզում վանաձորցին։ Այսինքն վանաձորցին իր կարծիքը մի անգամ հայտնել ա, ու չի կարի պլաստինի պես էս օրենքը պտտել, հարմարեցնել իրանց արբանյակ կամ կամակատար ուժերի միջոցով ու սարքել քաղաքում էս վիճակ, չի կարելի սենց բան։ Ես ամեն ինչի պատրաստ եմ, ես ինչքան համեստ ու բարի եմ, կարող եմ այդքան չար լինել, որովհետև վանաձորցին ինձ տվել ա այդ իրանքը, տվել ա, որ տեր կանգնեմ իր վստահության քվեին, տեր կանգնեմ իր հարկերի միջոցով ձևավորված բյուջեն ծառայեցնելու այս քաղաքին ու իրենց։ Դոխյան, սա ակնհայտ իրավական գործընթաց չէ, ինչպես որ ներկայացվում է, ինչ եք պատրաստվում անել սրանից հետո։ Ամեն ինչ, ամեն ինչ, ամեն ինչի պատրաստ եմ,